9 տարեկան Ռիման ընդամենը մի քանի օր առաջ է Երևանյան իր նոր դպրոցը մտել։ Դասարանցիների հետ ընկերացել է, մեկը մյուսից լավ են իրեն ընդունել, բայց դեռ կարոտում է Ստեփանակերտի դպրոցը։ Մենք չգիտենք, որ պետք է բիդի դուսկենք ստեղան, բե հետո դուսենք եկալ։ Արցախցի դասընկերներից տեղեկություն չունի, անհանգիստ է, ընկերների հիմա որտեղ են, ինչ են անում։ Ստեփանակերտից Երևան երկար ճանապարհ է հիշելիս միայն մեկ անգամ է ժպտում։ Շան մասին խոսելիս, որին կարողացել է գիրկն առած հետը Երևան բերել։ Շանը չեմ թողել, իմ հետ բերեցի։ Շուն ունեիք տանը, անունը։ Բոնի։ Մեր գյուղումը բերել ենք մեքենայով մեր։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում Երևանի թիվ 80 դպրոց է տեղափոխվել շուրջ 20 արցախցի աշակերտ։ Իննամյակորն անակնկալի է եկել հենց առաջին պահին, անսովոր էր 3 հոգանոց դասարանից հետո միանգամից 35 աշակերտ տեսնելը նույն դասարանում։ 3 երեխայինք դասարանում, 3-ն էլ տղա։ Արցախի փոքրիկ գյուղից, Խերխանից եկած Լևոնի ու Էրիկի ծնողներին հաջողվել է վարձով բնակարան գտնել Երևանից քիչ հեռու, Արմավիրի մարզի Մերձավան համայնքում։ Իրենց գյուղում տղաները մի քանի օպեյում էին դպրոց հասնում։ Հիմա ստիպված են 12 կիլոմետր անցնել։ Ես այնտեղ շատ լավ սովորում եմ։ Գերազանց, խելոք։ Լևոնի ու Էրիկի մայրը Նունե Կարապետյանը նույն դպրոցում է աշխատանքի ընդունվել։ Այդ հոգեվիճակում իմ չէի պատկերացնում, որ առաջինը հենց աշխատանք կսկապահովի, որովհետև խնդիրները շատ էին, վարձով տուն էինք փնտրում։ Պաշտոնական թվերով Արցախն ունեցել է 1500 ուսուցիչ, 21000 աշակերտ։ Արցախի աշակերտների ավելի քան 18000-ն է հաշվառվել Հայաստանում։ Մոտ 2 տասնյակ ուսուցիչ էլ աշխատանք է ընդունվել նախարարության հայտարարությամբ։ Հանրակրթության վարչության պետ Թամարա Սարգսյանն ասում է, ավելի քան 6500 աշակերտ արդեն հայաստանյան դպրոցներ է ընդունվել։ Եթե լինեն համայնքներ, որտեղ դպրոցները ծանրաբեռնված կլինեն, հարևան համայնքներում կտեղավորեն։ Կտրամադրվի համապատասխան տրանսպորտ, որը մոտակա համայնք ամենօր կտանի և կբերի երեխաներին, այսինքն ըստ իրավիճակի տարբեր լուծումներ ունենք, բայց առաջնահերթությունը այն է, որ բոլոր երեխաների համար պետքա կրթության իրավունքը կարողանանք կազմակերպել։ Երևանի թիվ 80 դպրոցում մեր նկարահանման պահին ևս մեկ արցախցի ուսուցչի էին սպասում։ Տնորենն ասաց, արդեն աշխատանք էին ընդունել։ Հայաստանում դպրոց ընդունվող աշակերտների և աշխատանքի անցնող ուսուցիչների թիվն ըստ նախարարության գրեթե ամեն օր կրկնապատկվում է։ Այո, Արցախի ձայների երգն է սա։ Զանգն է, սա դպրոցի զանգն է։ Նունե Կարապետյանն ասում է, իր համար առավել հեշտ է ընտել անալ, բայց տղաները դեռ փորձում են նոր իրականությանը հարմարվել։ Եթե ամիսներ առաջ երազում էին, որ Արցախի ճանապարհը բացվի, հեծանիվ ունենան, հիմա էլ երազանք չունեն։ Չունես երազանք։ Չէ։ Ոչ մի երազանք չունես։ Ոչ։ Ոչ, ինչու՞։ Եսի Thank you.